Եթե Արևմտյան Ադրբեջանի կոնցեպտը ու պատահական չի, որ կրթության նախարարությունը իրենց այդ օրդու միջոցառման կազմակերպիչներից մեկն էր, արդեն կրթական ծրագրեր է մտել, դա նշանակում է գործ ունենք ռազմավարական խորհրդային ծրագրի հետ եւ նրանք շատ երկարաժամկետ պլանի են պատրաստվում։ Հակառակ պարագայում նույնիսկ կրթական ծրագրերում չեն ներառի այդ պսևդո կոնցեպտը, հա։ Ինչ էին ասում կրթության նախարար Ադրբեջանի, ազգային ժողովի փոխնախագահ, վերադարձը համարում էին, վերադարձի ծրագիրը կամ Արևմտյան Ադրբեջանի կոնցեպտը համարում էին ռազմավարական ծրագիր, կապում էին իրենց ազգային ինքնության հետ, պատմական հողեր էին համարում, գործող Հայաստանի Հանրապետության տարածքից գալի մասը եւ այլն եւ այլն։ Հիմա արդյոք Նիկոլ Փաշինյանը այնքան տգետ էր, որ կարծում էր, որ միակողմանի զիջումների իր քաղաքականությամբ կարող է խաղաղացնել Ադրբեջանին, նպաստել նրա դիրքորոշման խաղաղեցմանը եւ զսպել Ադրբեջանի ագրեսիվ ախորժակը։ Եթե նա այդքան միամիտ է եղել, ակներևաբար սնանք դուրս եկան նրա հաշվարկներն ու քաղաքականությունը, օրդուբատի այդ միջոցառումը Մեղրիից 2-3 տասնյակ կիլոմետր հեռու, դրա լավագույն ապացույցն է, սա առաջին։ Երկրորդը, եթե այնուամենայնիվ Նիկոլ Փաշինյանը լավ էլ գիտակցում է, որ այդ Արևմտյան Ադրբեջանի կոնցեպտը ոչ թե քարոզչությունն, այլ Ադրբեջանի պետական ծրագիր, ու միտումնավոր է գնում մեր հասարակության զգոնության բթացմանը կամ այդ Արևմտյան Ադրբեջանի կոնցեպտը միտումնավոր է ֆեյք համարում, ուրեմն նա հակապետական վարքագծի կրող է, որովհետև եթե հասարակության իմունիտետը վերացնում ես, հենց այդ բան արձանագրում ես քո պետության, քո հասարակության պարտությունը։